Այդտորը հայ համերգի մեծ դալիճի մոտակայքում աստեղ գցելու տեղ չկար։ Ժողովուրդը հրաժեշտ էր տալիս իր սիրելի դերասանուհուն Մետաքսիա Սիմոնյանին։ Գագաղը դուրս բերվեց սրահից և բազմությունը ուղղվեց Լենինի անվան պողոտայի կողմը։ Այն ժամանակ Մաշտոցի պողոտան այդպես էր կոչվում։ Կարապ գաստրոնոմի մոտ դիակը պետք է դրվեր ավտոմեքենա, սակայն դա չպատահեց, որովհետև ժողովուրդը իր սիրած դերասանուհուն տարավ ձեռքերի վրա։ Մեկ-մեկ այնպես եմ ուզում չապրել, անվեճ խաչ քաշել կյանքի վրա, ու ոտից գլուխ հանգիստ չապել նրան, որ գոռոզ կոչվում է մահ, ասել հերիք է, գիտեմ որ կաս, հեռնելալիցած գալիս ես եկ, մի օր ծնվել ենք աշխարհում այս, պարզ է, մի օր էլ պիտի մեռնենք։ Առաջին թատերական տպավորությունները կապված են Սունդուկյանի անվան թատրոնի «Զոր հայելիների թագավորությունը» ներկայացման հետ։ Ներկայացումը դպրոցականների համար էր և առաջին անգամ բեմում ես տեսա Մետաքսիա Սիմոնյանին, դա գեղեցիկ և հմայիչ մի կին էր։ Հետագայում արդեն, երբ Վարդան Աճեմյանը բեմադրեց «Նամուսը», ես բազմիցս տեսա նրա Սուսանին այդ ներկայացման մեջ։ Բացի այդ, ռադիոյով այդ տարիներին հաճախ էին հաղորդում «Նամուս» ներկայացման ռադիոմոնտաժը, նույնպես Մետաքսիա Սիմոնյանի մասնակցությամբ։ Ես հիշում եմ, հեռուստացույց դեռ չկար, իշխում էր ռադիոն և հարևաններով հավաքվում էինք ռադիո ընդունիչի մոտ և լսում այդ հիասքանչ ներկայացման մոնտաժը։ Մետաքսիա Սիմոնյանի ձայնը բարեհունչ էր, շքեղ և հաճելի։ Նա հուզում էր և իր ձայնով, և իր դերակատարումով։ Սիրան! Նա չի հավատում, որ ես նրան սիրում եմ։ Ով գիտե ուր գնա, Սիրան բախտ գլուխը ուր կտանի։ Ահ, Աստված, քո ձեռքով կապել ես մեզ, քո ձեռքով էլ բաժանում ես, ինչ մեղք եմ արել ես։ Ընդամենը 24 տարեկան էր Մետաքսիա Սիմոնյանը, երբ արժանացավ Ստալինյան մրցանակի, հետագայում այդ մրցանակը կոչվեց պետական։ Մետաքսիա Սիմոնյանը առաջին հայ դրամատիկ դերասանուհին էր, որն արժանացավ Խորհրդային Միության ժողովրդական արտիստուհու պատվավոր կոչման։ Դա 1981 թվականն էր։ Դրանից հետո դերասանուհին ապրեց ընդամենը 6 տարի և ցավոք խաղաց ընդամենը 3 նոր դեր. Մարթան, Օլբի, ով է վախենում Վիրջինիա Ուլֆից, Կոմսուհին Շեքսպիրի «Ամեն ինչ լավ է, թե լավ է վերջանում» և Կոմսուհի Ռոզինը Բոմարշեի «Ֆիգարոյի» ամուսնությունում։ Ջորջ, գրողի բաժին դառնաս, լքված մենակ, դուր շրջտված ծերացած կազմի պես, լցնեմ քեզ համար Մարթա, շնորհակալ եմ Ջորջ, շնորհակալ եմ, դու շատ սիրալի ես, ինչ ես ասում Մարթա, խնդրեմ, ես քեզ համար պատրաստ եմ ամեն ինչին, իսկապես Ջորջ… Հանրապես ես իր սերնդի հետ շատ եմ բեմ դուս եկել, ամենակիչը մամա հետ, իրանք և թեթև պարտնյորներ էին, և շատ հզոր բեմի վրա, մի ահրելի գունդ, գլիբը, ռուսերը լավ բարկա, վարպետ էին, կարողանում էին երիտասարդների հետ աշխատել։
երբ արդեն մոտենում էր ավարտական տարիները իմ ինստիտուտի եւ մադամ Սանժեն ներկայացումներ պատրաստվում, մենք մասնակցում էինք շատ հաճախ ամբողջ կուրսով գնում ենք փորձերը դիտելու։ Տանը արդեն մեկ էլ գալիս էր, ասում է՝ «Դե ռեժիսոր ջան, արի տեսնեմ ինչ ես ասում»։ Եվ եղել է, որ 1-2 իմ ասենք ոչ թե դիտողություն, այլ խորհուրդները, ու տեսարաններ կան, որ ասենք ինքը դժգոհ էր, մի տեսակ չէր ստացվում։ Եվ նա լսում էր խորհուրդը, պատկերացեք, նա իրոք նույնիսկ իմ խոսքը լսում էր, ուշադրություն էր դարձնում, նույնիսկ մի տեսարան միասին գրեթե գաղտնի, քանի որ հայրս էր ռեժիսորն էր, մեզ գաղտնի պապայից, այնպես բավականին հետաքրքիր լուծվեց, ճիշտ տեղը գտավ ինքը։ Որ ես արդեն ինստիտուտ էի սովորում, ավելի շատ գիտելիքներ էի ստանում, հետո հետագայում սկսեցի թատրոնում աշխատել, ես իմ դերասանական, ռեժիսորական կարծիքներն էի հայտնում, ինքը իր տեսակետներ հայտնում, կերպարի վերաբերյալ, ներկայացման վերաբերյալ, որոշ դրվագների ընդհանուր քննարկում էր գնում, ավելի շատ, քան թե ինչ-որ քննադատում։ Ինչ քննադատ էի։ Երբ որ աշխատում էր Բոմարշեի ներկայացման Ֆիգարոյում, խաղում էր, նա Հարութի հետ էր խաղում եւ նա իսկապես նրան, դե Հարութը լճահել էր շատ, նա սովորեցնում էր, նա շատ ջերմ էր վերաբերվում, նա պարտադիր կերպով ուզում էր, նա անթատ ասում էր, այսա շատ շնորհքով է, այսա շատ շնորհքով է, բոլորովին չկար նրա մոտ այդ մեծամտությունը։ Եվ գիտեք, այն սերը, որ ես տեսնում էի շրջապատում, չվերցնենք, ենթադրենք, թե կոլեգաներից շատերը, դա թատերական կյանք է, ահա, բայց մնացած բոլորը շատ-շատ էին իրան սիրում։ Այս հովհարը Մետաքսա Սիմոնյանին էր։ Հովհարը նա օգտագործում էր Ապուշը ներկայացման մեջ ըստ Դոստոևսկու վեպի։ Դոստոևսկու կերպարները կերտել է շատ բարդը, հատկապես կանանց, ինֆերնալ կանանց կերպարները։ Ապուշը Երևանում բեմադրվեց 1968 թվականին, բեմադրիչներ Ղազանչյանը, իսկ ներկայացման գեղարվեստական ղեկավարն էր Գյորգի Տապստանոգը, և փորձում էր Մետաքսա Սիմոնյանի հետ, նա ասաց, ես կերազեի, որ իմ թատրոնում լիներ նման Նաստասիա Ֆիլիպովնա։ Մետաքսա Սիմոնյանը համոզիչ Նաստասիա Ֆիլիպովնա էր, նա հավասարապես լավն էր և քնարական տեսարաններում, և բարդ հոգեբանական դրամատիկ տեսարաններում։ Հիշում եք տեսարանը Բուխարիի մոտ, երբ Նաստասիա Ֆիլիպովնան Ռագոժինի բերած 100,000-ը գցում է կրակի մեջ։ Մետաքսա Սիմոնյանը փայլուն էր խաղում Նաստասիա Ֆիլիպովնա, և այդ տեսարանը և ընդհանրապես բոլոր ներկայացումները, որոնցում զբաղված էր Մետաքսա Սիմոնյանը, միշտ ավարտվում էին բուռն ծափահարություններով։ Հանդիսատեսը շատ էր սիրում Մետաքսա Սիմոնյանին։ Ես հիշում եմ քաոս ներկայացումը, բավականին վառ, ինձ թվում է ամենաառաջինը դա Օթելոն էր, որտեղ խաղում էր Դեզդեմոնան, որը նույնպես հիշում եմ, նու բավականի հետաքրքիր դրվագներ էլ տեղի ունեցավ այդ ներկայացման հետ կապված, և մնացած փաստորեն բոլոր իր դերերը, բոլոր ներկայացումները, փոքրուց, շատ փոքրուց ընդ որում ես տեսել եմ, և շատ-շատերը բավականին վառ հիշում եմ։ Տենց կոնկրետ ներկայացում չեմ հիշում, որովհետև ես շատ փոքրուց թատրոնում եմ եղել, համարյա բոլոր ներկայացումները նայել եմ, նույնիսկ տեքստերն էի անգիր հիշում, տանը ինքս ինձ համար, իր համար կամ հյուրերի համար տեսարաններ էի խաղում։ Ես որ եկա այս տուն, արդեն սկսվել էր փորձերը Նաստասի Ֆիլիպովնայի, արա գեղեցիկ, հետո գնաց ավերված քաղաքի առասպել, դե չեմ ասում արդեն մադամ Սանժեն, հիշում եմ Բաղդասար աղբարը, նա Ֆրունզիկ Մկրտչյանի հետ էր խաղում, մադամ Սանժեն դա մի հրաշք ներկայացում էր, և ես մինչև հիմա զարմանում եմ, ինչու չեն թատրոններում բեմադրում այդպիսի շքեղ ներկայացումներ,
ինչի որտեվ ժողովրդին դուր է գալի այսպեսի շքեղություն է երբ որ բեմում պատմությունն է դուր գալիս ինչ եւ այդ ես հիշում եմ Տիմբուրյան ինչքան երկար էր աշխատում ինչ մեծ աշխատանք նա նա տանջվում էր պարզապես ամբողջ այդ զգեստների վրա եւ այլն ի վերջո վերջո այդ ներկայացումը ինչքան ես հիշում եմ 200 անգամ Երկար շատ գնաց այդ ներկայացումը եւ դահլիճը միշտ լեպլեցուն, չնայած նա արդեն ջահել չէր։ Նա Տիգրանը ծնվեց 79 թվին էր, նա 50 մոտ 50 էր արդեն։ Ես տեսել եմ Մադամ Սանժենը, դա տպավորվել է, որտեղ ես հիշում եմ ինչ որ հատվածներ եւ Ֆիգարոն։ Որտեղ Ֆիգարո ժամանակ ես արդեն այդքան էլ փոքր չէի, անգամ հիշում եմ որ հետո եկել են Երևանց տուն, այդ նշել են, հիշում եմ նաև, երբ որ փոցեր էր անում տանը, փակվում էր անպայման։ Իմ մեջ տպավորվել է վերաբերմունքը իր աշխատանքին, դերերին։ Ես մի երկու անգամ առիթ եղել է հեռուստատեսությամբ, պատմել եմ նման դեպքը, այ դա արդեն լրիվ տարբերվում էր։ Զգացվում էր, որ արվեստագետ է տանը։ Եթե պրեմիերա չկար, նոր դեր չկար, ինքը նորմալ սովորական տան տնտեսում էր, մայրը, տատիկը, իր թոռների հետ շատ սիրում էր, վազը խաղում էր, կանչում էր միշտ ուն։ Իսկ երբ որ գալիս էր պրեմիերայի ներկայացման շրջանը, օրերը մոտենում էին, լրի վերափոխվում էր։ Չգիտեմ իրավ, ինձ ով է զրպարտել, բայց ես ներում եմ ձեզ։ Եվ մեղավոր չեմ ես։ Ցավում եմ շատ, թե պետք է ձեզ չեմ կարող։ Եվ ձեզ մխիթարել ստով, ավաղ, անզոր եմ։ Ինձ ուր աշխատանք։ Բայց լսիր, անմեղ եմ ես։ Եվ թող Աստված պատժի, դե լսիր։ Շատ ծանր է ինձ համար լսել քո կշտամբանքը։ Եվգենի, ես սիրում եմ քեզ։ Սիրում ես ինձ։ Լավ ժամանակ կտա սիրո մեջ բացատրել։ Ես սիրալացում եմ, ո Տեր Աստված։ Բայց ինչ է քո ուզածը։ Վրեժ։ Վրեժ։ Սակայն ումից վրեժ։ Սպասեք դին, կհասնի ժամը եւ կզարմանաք դուք, սպասեք։ Գուցե ինձ, այո, ասա, էլուր է սապաղում։ Հերոսությունը կես սաս չի գալիս։ Դե պալնից։ Ում մասին ես վախանում դու։ Արդյոք, դեր շատ են սպասում նման վարկյաններ, ո բավական է, դու քո խանդով սպանում ես ինձ։ Ընդել ես չգիտեմ, եւ դու էլ անողոք ես, բայց ես այստեղ եմ քեզ ներում եմ։ Իզուր աշխատանք։ Բայց չէ որ դա Աստված, նա չի ներիր։ Աստված, այ թել մի ցած է, գիների թե։ Երբ դպրոցական էր, մաման ժամանակ գտնում էր զբաղվել քո դասերով, դպրոց գնալով։ Ու դասերով չէ, որտեվ դրա կարիքը չկար, բայց շատ հաճախակի որպես չար դպրոցական կանչում էին։ Մաման գնում էր, հետո մեկ, երկու անգամից հետո արդեն զանգում էր օրս, ասում էր, այ հիմա դու գնա քո հերթնա, ես էլ չեմ գնում։ Մաման էր գնում, բայց ոչ միշտ, որտեղ շատ հաճախակի ժամերը չէին համընկնում, գնում էր ներկայացումների, փորձերի, հյուրախաղերի էր լինում, հենց որ հիմնականում մաման էր գնում։ Մեր նկատմամբ, երևի ի մեր Google-ի նկատմամբ մի քիչ ավելի խիստ էր, ավելի պահանջկոտ շատ հարցերում։ Երբ որ եկան թորները, նու այնց էր երես տալիս, ասենք նա երան մի քանի օր մնում էր մամայի մոտ, իսկ դա մշտական ընդեղ էր մնում, եւ հետո հանգարցակի եթե գալիս էր ստեղ, ուրեմն ամբողջ ընտանիքով ես ու Սոնյան սկսում ենք դաստիարակել եւ նորից հունի մեջ մտնել այդ երեխային։ Ես շատ եմ սիրում երեխա ժամանակ բժիշկ, այդ բժիշկ խաղալը, դա իմ երազանքն էր ճիշտ, ասած բժիշկ դառնալը, պարզապես չստացվեց, ես իրանը ստացնում եմ, ասում եմ դու իմ հիվանդն ես, ես բժիշկ եմ։ Դե հոգնած էր ամեն դեպքում, բայց միևնույն խաղում էր։ Դերով ասում եմ բուժի։ Եվ այն ժամանակ ասենց մեծ նավորներ էր բժշկական այդ ինստրումենտներով։ Դա էր իմ համար ինքը քթավ ճարեց, ես վերեց եւ ես դրանով ամբողջ օրը տապոկոտը ցավում ապացար ես մի հատ նայեմ։ Ես որտե քես սրսկեմ եւ այն չի խաղ էր անում։ Տանը շատ լավ տնտեսուի էր։ Շատ սիրում էր իր բնակարանը, մաքուր պահել, ճաշերը,
Չէ, տունը տանը տնտեսուի, թատրոնում դերասանուի, այնպես որ տանը դերասանություն չէր անում, շատ սիրում էր հավաքներ, հավաք ճաշեր եփում, համով խմորեղեններ եփում, տարբերությունը բավականին մեծ էր։ Մի օր հյուրեր ունեինք եւ նա քյուֆտա էր խփում եւ այդ մոմենտին հյուրերը եկան ներս։ Եվ դուք չեք պատկերացում նրանց զարմացած տեսքը, երբ որ տեսան ձեռքը մսի մեջ այդպես։ Ինչպես դուք նույնիսկ այսպիսի բաներով եք զբաղված։ Դա շատ իրեն բնորոշ է։ Պետք է գնային խոսք ուզելու։ Այ արդեն այն ընթացներ եւ նո քանի որ առանձին էին հայրս ու մայրս առանձին էին, մայրս իր վրա վերցրեց, ասենք, զգեստը եւ մնացած այդ զարթերենի հարցերը, դանդիական ջողեր, մատանի եւ այլն, հայրս պետք է սինի խնդիրները լուծեր եւ մի օր եկավ բերեց մի քանի հատ բամբանյերկաներ, կոնյակներ, բա մետաքսիա ընտրի որնենք տանելու։ Մամաս ասես նայեց, ասեց ոնց է ընտրի։ Բոլորն էլ տանելու են։ Եվ ամբողջ այդ ինչ կա որ բերել շատ ենք, եթե նա միտեղ գնում էր, շատ ենք շրայլորեն, շատ իրեն համապատասխանող իրեն դիրքի, իրեն անունի։ Ընդհանրապես նա շատ մեծ հոգուտ էր մարդ էր, շատ։ Նա այնպես էր գործում, ինչ շալեր էր գործում, դա մի արվեստի գործ էր, չեմ ասում գլխարկների մասին, այդպես հասարակ բաների, բայց մի հատ աժուր շալ էր գործել և հաճախակի կրում էր։ Դա մի շքեղ բան էր։ Մի օր նույնիսկ գնացել էր խանութ, ինչ որ գեղեցիկ կտոր էր գործվածք էր տեսել եւ ասեց, իհարկե մի մասը ինձ պարտադիր կերպով, մի մասը իրեն, դա երբեք ինձ չէր մոռանում։ Եվ երևի մի շաբաթում առանց մեքենայի նա ձևեց եւ ձեռքերով կարեց այդ շորը, զգեստը։ Դա ամեն օրվա էր, չենք մասի թե ինչ որ, բայց այնպես գեղեցիկ էր, որ դու զարմանում ես, էլի թե ոնց կարող է այս տիպի մարդը, եւ դա շնորհքը շատ-շատ էր, շատ։ Եվ նա ես գուցե եթե նա լիներ տանկին, գուցե եթե լիներ այդպես, գուցե բախտ ավելի շատ իրեն կժպտար, ես չգիտեմ ճիշտը որն է իհարկե։ Ինձ ուզում էին քեզանից բաժանի։ Մեզ ոչ ոք չի բաժան։ Մենք միշտ միասին կնենք, չէ՞։ Պատկերացնում ես, հանքը գալիս ինժիները իր կնոջ հետ։ Մարդիկ նրանց սասով են դիմավորում, ծաղկե փնջեր են մատուցում։ Ահա ասում են ձեր տնակը, իսկ տնակը հիմնական է։ Հայտաշեն, առջևում պարտեզ, իսկ պարտեզում… Ծաղիկներ։ Ծաղիկներ… Ոչ, երեխաները, հայ… Իմ երեխաները։ Իմ մանկապարտեզի… Ախ, մանկապարտեզի, ինչ միամիտն ես, կյանքում ամեն ինչ այսպես հեշտ ու հանգիստ չի լինում, սիրելի։ Հանք է գալիս ինժիները իր կնոջ հետ։ Նրանց ոչ ոք չի դիմավորում, ոչ մի ֆինական տուն չեն մատուցում։ Անձրև, ցեղ, եղ… Ինչ կա որ, դրանով ինձ չես վախեցնի։ Ես ամեն ինչի կդիմանա, միայն թե դու ինձ հետ լինես։ Ինչ քաջն ես եղել։ Բարիության և բոլոր լավ այդպիսի գծերի հետ նա, գիտեք, նա տղամարդ կիներ, նա սովոր էր կյանքում ամեն ինչի ինքն էր անում, ինքը ոնց որ ասած եւ տղամարդ էր եւ կին էր, եւ ես օրինակ 20 տարվա ընթացքում դրա հետ միասին ես երկու անգամ եմ տեսել իրեն լացելիս։ Կյանքում միայն օգնել է, որովհետեւ այդ անունը նույնիսկ այն դռները կամ այն պահերը, որոնք որ անանցանելի էին, կարծես թե բավական էր ասել մետաքսիայի որդին եմ, եւ անմիջապես բոլոր հարցերը լուծվում էր։ Նույնիսկ թվում է, ինչ վերաբերվում է արվեստի բնագավառին, գուցե եւ ավելի շատ խանգարում էր կամ կարող էր խանգարել, եւ որտեղ ոչ միայն մայրս, այլ հայրս բավականի անվանի մարդիկ էին, եւ ինչպես արվեստում դուք եք գիտեք, ինչքան սիրում էին, այնքան էլ չէին սիրում, ինչքան հպարտանում էին, այնքան էլ խանդում էին, այնպես որ կարծում եմ հավասարապես կյանքում մեկ, իսկ արվեստում քիչ ուրիշ էր։ Տեղ կար, որ օգնում էր, տեղ կար, հիմնականում ավելի շատ ստերեոտիպին
իր շողքը կար իմ վրա եւ որը ավելի շատ խանգարում էր։ Շատերը սպասում էին նման պորտքում, նման ինչ որ երևույթ, բան, բայց հաշվի չէին առնում, որ ի վերջո ինքը կին է, ես երիտասարդ տղա եմ։ Տպավորությունը այնպիսին էր, որ Մետաքսիա Սիմոնյանի տղան պետք է նույն ձևի փայլատակի, ինչ որ հիմա տվյալ պահին մայրս։ Իհարկե խանգարում էր, բայց կյանքում շատ դեպքերում նույնիսկ օգնում էր։ Ես մասնակցությամբ թատերագետ եմ, ավարտել եմ Թատերական ինստիտուտը թատերագիտությամբ։ Ես ընդունվել եմ գրել իր մասին պատրաստված եւ госэкзамен ներկայացած դավանի тоже թեման Մետաքսիա Սիմոնյանի պատահած։ Ամեն ձևով աշխատել եմ, ասենք, ինչ որ ձևով, ինչ որ կարողանամ, ասենք, հիշատ նորից հիշացնեմ եկ անգամ եւս, ասենք, այդ ամեն ինչը։ Ռուբիկի հետ գնացել էինք, որպեսի քարը ընտրենք պատի վրա իր հուշակարի համար մարմար էր հարկավոր եւ որ գնացինք այդ տեղ ասեցինք ում համար է եւ դուք պատկերացեք դա արդեն հաշվեք 15-20 տարի անց էր նա ասեց ես մի կոպեկ ձեզանից չեմ վերցնի ասում եմ դու տես մամայի տանունը ոնց որ անթադ մեզ հետ է չնայած որ մահից հետո մենք մեզ որփածած զգացինք ճիշտն ասած դա շատ ծանր էր գիտեք ոնց որ կյանքը կիսվեց երկու մասի իրեն հետ եւ իրենից հետո ճիշտն ասած երևի թե շատ տարիներ անցավ ինչեւ մենք կարողացանք առանց իրեն ապրենք Երբ Իշխան Միշկինը առաջին անգամ տեսավ Նաստասիա Ֆիլիպովնայի դիմանկարը, ասաց. «Գեղեցիկ է, բարի, բայց աչքերի մեջ մեծ տառապանք կա»։ Այդպիսին է եւ այս դիմանկարը, որ Մետաքսիա Սիմոնյանը կարծես թե տառապած աչքերով նայում է աշխարհին։ Անփույթ ապրեցի ես կյանքս բոլոր, թակվում նման և մամուկի պես, գուցե նրանից, որ թույլ եմ իրոք, ու գուցե նրանից, որ ուժեղ եմ ես, հեշտ հավատացի, հավատացրի ինձ, ու երբ խաբվեցի, անեցքի տեղակ, ինքս թաքցրի աչքս նրանից, որ հայացքի մեջ չկարդամ մեղակ։ Չորոնեցի համար ոչ մեկին եւ անհոգ եղա գտածիս հանդեպ երբեք չհաշվեց իմ հպարտ հոգին իր կորուստները անթիվ ու անտես թե փակել էր պետք ես դուռ բացի թե պահել էր պետք ասացի գնա թե կանչել էր պետք լռեցի խոնար թե արցունք էր պետք ես ծիծաղեցի գուցե նրանից որ թույլ եմ իրոք գուցե նրանից որ ուժեղ եմ ես անփույթ ապրեցի ես կյանքս բոլոր թաքուհու նման և մամուկի պես